Շնորհակալություն, հարգելի կուսակիցներ, հարգելի հյուրեր, Հանրապետություն կուսակցության բոլոր, բացառապես բոլոր համագումարներին ես ներկա եմ եղել, բայց առաջին անգամ եմ խոսում համագումարի ամբիոնից։ Անկեղծ ասած մի քիչ հուզված եմ ոչ միայն, որ խոսելու եմ կուսակից ընկերներիս առաջ, ում հետ մի ամբողջ կյանք եմ անցել, այլ նաև իմ երկու երեխաների, որովհետև տարիներ առաջ իրանց փոխարեն ես էի մամայիս ձեռքը բռնած համագումարներին Հանրապետության մասնակցում։ Այսօր այս ամբիոնից խոսելու եմ նաև ոչ միայն որպես կուսակցական, այլ նաև որպես մարդ, որի ամբողջ գիտակից կյանքը կապված է Հանրապետություն կուսակցության հետ։ Ես այստեղ եմ ստեղծման օրից։ Երբ դեռ անչափահաս էի, երբ շատերը նույնիսկ չէին հասկանում քաղաքականության բարդությունը, ես արդեն գիտեի, որ ճանապարհն եմ ընտրել։ Ես ընտրել էի պայքարը, ես ընտրել էի Հանրապետությունը։ Ես մեծացել եմ այս կուսակցության հետ, տեսել եմ մեր ամենածանր փուլերը։ Մենք անցել ենք քաղաքական հետապնդումների միջով։ Մենք եղել ենք ճնշումների տակ, մենք կրել ենք դավաճանությունների ցավը։ Մենք ապրել ենք երկար ու ծանր ընդդիմադիր շրջան։ Երբ մեզ հեշտ չէր, երբ մեզ հարմար չէր, երբ մեզ համար անվտանգ չէր, բայց մենք չենք փոխվել, մենք չենք վաճառվել, մենք չենք նահանջել։ Մեզ փորձել են լռեցնել, չենք լռել, մեզ փորձել են բաժանել, չենք բաժանվել, մեզ փորձել են վախեցնել, չենք վախեցել։ Մեր կուսակցությունը կոփվել է պայքարում, եւ հենց դրա համար է այսօր ավելի հասուն, ավելի կազմակերպված եւ ավելի պատասխանատու, քան երբևէ։ Մենք գնում ենք 2026 թվականի ընտրություններին ոչ թե պարզապես մասնակցելու, այլ գաղափար պաշտպանելու։ Մենք գնում ենք ասելու, որ պետությունը խաղալիք չէ, իշխանությունը սեփականություն չէ, իսկ ինքնիշխանությունը սակարկման առարկա չէ։ Մեր կուսակցության նախագահը կրում է մի ազգանուն, որը պատմություն է։ Սպարապետ Վազգեն Սարգսյանն իմ կնքահայրն է եղել։ Այդ անունն ինձ համար պարզապես հիշողություն չէ, դա պարտավորություն է, դա պատասխանատվություն է, դա չափանիշ է, ինչպիսին պետք է լինի պետական մտածողությունը, ինչպիսին պետք է լինի ծառայությունը հայրենիքին։ Մենք կանգնած ենք նույն գաղափարախոսության վրա՝ հզոր պետություն, արժանապատիվ իշխանություն, պատասխանատու քաղաքականություն։ Եվ այսօր, երբ ես նայում եմ այս դահլիճին, հասկանում եմ, մենք պարզապես կուսակցություն չենք, մենք շարունակություն ենք, մենք պարտավորություն ենք, մենք հիշողություն ենք, որը վերածվել է պայքարի։ Եթե մեր ճանապարհը հեշտ լիներ, մենք այսօր այստեղ չէինք լինի։ Մենք այստեղ ենք, որովհետև դիմացել ենք։ Մենք այստեղ ենք, որովհետև չենք դավաճանել։ Մենք այստեղ ենք, որովհետև հավատացել ենք Հանրապետությանը։ Եվ հիմա ժամանակն է ոչ միայն հիշելու, այլ շարունակելու։ Ժամանակն է արժանի լինելու այն անուններին, որոնց կողքին կանգնած ենք։ Ժամանակն է հաղթելու ոչ թե մեզ համար, այլ Հայաստանի Հանրապետության համար։ Ես իմ ամբողջ ճանապարհը անցել եմ այստեղ, ես այստեղ եմ լինելու մինչև վերջ, վստահ եմ դուք էլ, որովհետև կան անուններ, որոնց հիշատակի առաջ դուք իրավունք չունեք թուլանալու, եւ ես չեմ ուզում, որ երկնքից նայող Վազգեն Սարգսյանը տեսնի, որ մենք չպահեցինք այն Հայաստանի Հանրապետությունը, որի համար նա տվեց իր կյանքը։ Շնորհակալություն ձեզ ոչ միայն ներկայության համար այսօր, այլ վճռականության համար, որ միասին ուսի տված գնալու ենք 2026 թվականի ընտրություններին հանուն մեր ժողովրդի եւ մեր երկրի, հանուն մեր կարգախոսի, քեզ համար Հայաստան, քեզ համար։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։